Գինեսի գրքում գրանցված ամենաթանկ զարդը, որն արժե 55 միլիոն դոլար, վաճառքի է հանվել Gerald Fest ոսկերչական ցուցահանդեսի ժամանակ, որը կայացել է 2013 թվականին. Վզնոցը զարդարում է 230 կարատ ընդհանուր քաշով, 90 ադամանդեր, սակայն անհամեմատելի անունը կրող վզնոցի գլխավոր զարդը 407 կարատ կշռով դեղին ադամանդն է, քարը գտնվել է Կոնգոյում 30 տարի առաջ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։